ajunge în iescânațe. Կարի ջան, խնդրում եմ քեզ, հանկարծի տան ներկայությամբ չշրկրվես ու ինչ-որ մա խոսես։ Թող ես մի հատ լիպոյի հետ խոսեմ լրջորեն, տեսնեմ ինչ է ասում, նոր հետո ամեն ինչ կորոշենք։ Մամամ ջան, հանգիստ տեղի, ոչինչ չեմ ասի, բայց ամեն դեպքում ես մնում եմ իմ կարծիքին, ինձ թվում է, որ լիպոն պիտի ձիտային ասի ամեն ինչ։ Դե տեսնենք։ Բարև Զիտա։ Բարև։ Դեսի Զիտա, այդ լիպոյն ինչ էր եղել։ Ինչ է եղել, որ ոնց չգիտես ինչի։ Չէ։ Դե լավ չասեմ, որ տրամադրություն չփչանայես որտեղը։ Սպասի, հլ ինչ ես մոգնու կատու խաղում։ Թե բան գիտես, ասա իմանա։ Չէ, դե դա առանձնապես բան չի եղել։ Ուղղակի ես մի պահցերեկը տուն եկա, որ դետրս վերցնեմ։ Լիպոն նենց հարբած ու անջատված էր, որ Քնյազն ու Արբիկերին ձերքերի վրա դուրս էին հանում։ Ոնց հարբած ու անջատված։ Հենց տենց, այնքան էր խմել, որ ոտքերի վրա չէր կարողանում կանգնել։ Բայց դու համոզված ես, որ դա լիպոն էր։ Զիտա, ես սկլերոզով չեմ տարապում։ Գիտեմ, որ սկլերոզով չես տարապում, ուղղակի ոնց կարողա լիպոն հարբած տանը լիներ ու մենք չնկատենք ես, մաման, Կարինեն, հա։ Դե դա արդեն ես չգիտեմ, ասում եմ այն ինչ որ տեսել եմ, իսկ մնացածը Արբիկերից ու Քնյազից ճշտի։ Հլարի հետս, հա։ Ուր խոհանոց գնացինք։ Քեզի չէ եղը Զիտա ջան, լավ էր աղջի ջան։ Մամ, Լիաննան ինձ ասեց հենց նոր, որ այսօր տուն գալուց, երբ որ եկել ա տետրը վերցին, տեսել ա թե ոնց են Կնյազն ու Քեռին հարբած լիպոյին դնում տաքսին ուղարկում։ Երկուսիդ հարցրեցի, ասիք որ տեղյակ չեք, լիպոյին չեք տեսել, ոնց հասկանամ այդ ամենը։ Երևի ինչ-որ թյուրիմացություն է եղել։ Մամ, ոչ մի թյուրիմացություն էլ չի եղել, ուղղակի դուք ինչ-որ բան գիտեք ու ինձ չեք ուզում ասեք։ Չի պետք ա քեզանից ինչ-որ բան թաքցնեք, այ Զիտա ջան։ Ես չգիտեմ, մամ, դու ասա, եթե լիպոն տանն ա եղել, ուրեմն նշանակում ա, բնականաբար դուք իրան տեսել եք ինչ-որ ժամանակ, մամա։ Ինչ եք թաքցնում ինձանից, մամ։ Կարին է, դու ինձ բան չունես ասելու։ Դե, մաման երևի ճիշտ ասում, երևի ինչ-որ թյուրիմացություն ա տեղի ունեցել, երևի Կնյազը կամ Քեռին այդ վիճակում տեսել են լիպոյին ու որոշել են տնից տանեն, որ այդ վիճակում տուն չկա։ Կար, դու քո ասածներին հավատում ես։ Եթե լիպոն այդ վիճակում ա եղել, ուրեմն առավել ևս պետք ա ինքը տանը մնար, այլ ոչ թե իրան տնից դուրս հանեին։ Ես 100% համոզված եմ, որ դուք ինձանից ինչ-որ բան եք թաքցնում։ Բայց ինչի պետք ա թաքցնեք, ա Զիտա ջան, հիմա Օրորայի տղերքը կգան տուն, նրանցից էլ կպարզես այդ հարցերը, ոչ ես, ոչ Կարինը լիպոյին չենք տեսել։ Լավ, լավ, հեսա կգան, ես իրանց հետ կպարզեմ այդ հարցերը, շատ լավ։ Էլի ես եմ մեղավոր անդարամ ծուծյա, չի գիտեի, որ դուք դա գաղտնի եք պահել Զիտայից ու միամիտ ասեցի իրան։ Մենք ոչ մի բան էլ Զիտայից գաղտնի չենք պահել, Լիաննա ջան, դու կարող ես հանգիստ լինել։ Իսկապես։ Հա, Լիաննա, իսկապես, ու չեմ հասկանում, թե որտեղից ես վերցրել, որ մենք Զիտայից գաղտնի կունենք։ Դե, որովհետև մի բան էլ լսեցի, երբ որ հելիպոյին մեքենա էին նստացնում, բայց դրա մասին Զիտային չեմ ասել։ Եվ ինչ ես դու լսել, Լիաննա։ Դե, լսեցի, ոնց էր Քնյազի Արբիկերին ասում, թե լիպոյը շուտ տանենք, որ Զիտան գլխի չընկնի։ Ու ինձ թվում ա, դուք Զիտայից ինչ-որ գաղտնիք եք պահում։ Լսի, Լիաննա, ես չգիտեմ, թե քեզ ինչ է թվում, կամ էլ թե չէ դու ինչ ես լսել։ Ամեն դեպքում նախ և առաջ մենք Զիտայից ոչ մի գաղտնիք չունենք, բայց դա այդքան էլ էական չէ։ Երկրորդն էլ, մեր ընտանիքում տեղ ունեցող իրադարձությունները, կներես, բայց քեզ չեմ վերաբերվում, դու հյուր ես և ճիշտ կլինի, որ դու քեզ պահես հյուրի պես, լավ։ Իսկ ես ինձ ոնց եմ պահում, Կարինե, կասես, թե միջև մա չես կարողանում ինձ ներես Կնյազին Ադիկալոնը նվիրելու համար։ Ինչ, չհամարձակվես ինձ պրովոկացիայի ենթարկել, հասկացար։ Դու ես ինձ պրովոկացիայի ենթարկում,
Թե գիտես, չեմ նկատում քո չարացած հայացքները, երբ որ ես քնյազի հետ 1-1 երկու բառ եմ փոխանակում։ Իսկ դու մի խոսք, հատերկուսդ էլ լռեք։ Էս ի՞նչ բան է։ Ու չէ ոչվեք ձեզ պահել ընից, կարծես թե ես այստեղ ներկա չեմ։ Մամախրին, վերջ կարին է, խնդրում եմ։ Իսկ ես Լիաննա, ուղղակի խնդրում եմ, որ ճիշտ հասկանաս ինձ։ Ասա, ընդհարամ ծյոթյան։ Մենք շատ հյուրընկալ օջախ ենք, ու բացի դրանից այս տան անդամների յուրաքանչյուրը իր կյանքով ապրում։ Ու բոլորովին պարտադիր չի, որ մեր հյուրերը, տվյալ դեպքում դու, տեղյակ լինես այս տանը կատարվող բոլոր անցուդարձերից։ Ջահել աղջիկ ես, ուսանող աղջիկ ես, քո ազատ ժամանակն ու էներգիան ծախսի քո դասերի վրա։ Անթարամ ծյոթյա, եթե ես ձեզ խանգարում եմ, ես հենց հիմա էլ կարամ գնամ ձեր տանից։ Չէ, աղջիկ ջան, դու մեզ չես խանգարում։ Ու ես երբեք թույլ չեմ տա, որ դու հեռանաս տնից։ Համենայն դեպս նման պատճառաբանությամբ։ Ես ուզում եմ, որ դուք երկուսդ պրոբլեմ չունենաք իրար հետ։ Ու հաշվի առնեք իմ դիտողությունները։ Ես հասկացա, Անթարամ ծյոթյա։ Շատ ուրախ եմ, որ հասկացար, Լիաննա։ Հիմա գնալու բացի, արի հաց ենք ուտելու։ Եղավ։ Մամ, տեսար ո՞նց էր իմ հետ խոսում։ Վերջ կա։ Ո՞նց որ ես իրեն թշնամի լինեի։ Էլ չենք շարունակում։ Այս երեխի գլխում հլքամի է։ Չի հասկանում ինչ է խոսում։ Ու պետք չի, որ դու նրա ասածներին կամ արածներին լուրջ վերաբերես։ Համել ես նրան ինչ պետք էր ասեցի։ Եթե դու էլ մի քիչ համբերություն դրսևորես, ամեն ինչ կընկնի իր տեղը, ես համոզված եմ։ Ես կաշխատեմ, մամ։ Դե լավ։ Զիտային կաչի, սեղանը գցեք, հաց կերեք։ Ես մի հատ գնամ արբի սրճարանը գամ։ Գնես, ինչ անես, մամ, հեսա որ որակը գան։ Զիտան արդեն տեղյակա, որ լիպոն եղել է տանը։ Գնամ զգուշացնեմ, համ էլ լիպոյից իմանամ ողջ ճշմարտությունը։ Զիտան հիմա ուշի ուշով մեզ կհետևի։ Չենք կարող այդ թեմաներով տանը խոսել նրա ներկայությամբ։ Արդեն կասկածը սիրտն անգել։ Եթե Զիտան հարցնի, ասա ես Ֆլորենս տուն եմ գնացել։ Սավեն ջան, ճնշումս մի քիչ բարձացել էր, բժիշկն ասեց պարկի հանգստացի, դրա համար զա ձերշկա եղա։ Առողջությունը միակ բանն է, որ փողով չես կարա առնես վարդան։ Հա, ճիշտ է, էդը տենց է։ Հա, Սավեն ջան, հովոյից ի շնորհություն կա։ Ամեն ինչ եղավ նենց, ոնց որ մտածել էինք։ Մեզ հաջողվեց ժամանակին կանգնեցնել Գիլլեր, ովիկը հիմա ողջ առողջ է, ու նրան վտանգ չի սպառում։ Լսի, Սավեն, մենք ոնց որ ասում է, բոլորս մի թելով ենք իրար կապված, որ մեզանից մեկը գլորվեց ձորը, մնացածներին հետևից տանելու է։ Շատ ռիսկովնի գործ ենք սկսել, դրա համար ես ուզում եմ իմանամ ես, հանձնարարությունները մեզ ով ա տալի, ես գործի գլուխ, ով ա կանգնած Սավեն։ Ես չգիտեմ, բայց եթե իմանայիլ, քեզ չէի ասի վարդան։ Ինչի, Սավեն, դա վերա չես անամ։ Ինչքան քիչ իմանաս, այնքան շատ կապրես։ Դու հիմա լավա զբաղվես մեր հավաքի կազմակերպման աշխատանքներով, ոնց որ պայմանավորվել ենք։ Լսի, Սավեն, մեր վիճակը հիմա ահագին բարդացել է, ու դու երևում ա գլխի չես։ Այս դեպքից հետո սախ կիմանան, որ դաժը Մոսկվայից եկած Գիլլերը հովոյի հարցերը չկարացավ լուծեր, ու այն մարդիկ, ովքեր որ մեր կողմն էին անցել, կարող է հրաժարվեն մեզնից։ Անենց որ դու հովոյին Գյուլից ազատելով նրա կոտրերը բարձրացրիր։ Դու ինչ որտեղ ճիշտ ես, բայց դա մնացած էր գիններ, որ մենք վճարեցինք։ Թե չէ հիմա ոչ ես, ոչ էլ դու ստեղ նստած չէինք լինի։ Ես Սարգիս Բարեսիչի կողմից նոր հրանգներ եմ ստացել, ու կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր ժամանակին մտածում էին մեզ հետ են, թե չէ, հիմա էլ մտածելու ու կասկածելու տեղ չունեն։ Էդ ինչ եք մտածել, Սավեն։ Ամեն ինչ իր ժամանակ են որդը։ Հիմա դու պիտի կազմակերպես, որ ես հանդիպեմ Երեմի հետ։ Շատ կարևոր է, որ նա մեր հետ լինի։ Ես
կկազմակերպեմ Երեմի հետ հանդիպումը, բայց Երեմի հետ այդքան հույսեր մի կապեք, Երեմը այսօր լավ թափով ընկերներ ունի Հայաստանում, Հայաստանից դուրս, անեցոր Երեմի հետ այդքան հեշտ չի լինելու, Երեմը թաց տեղ պարկողներից չի։ Դա արդեն թող իմ վրա, ես նրան այնպիսի առաջարկություն կանեմ, որ նա չի կարող մերժի, մենք հիմա վաբանկ ենք գնում, թե չէ կկործնենք մեր հեղինակությունը, ինչի հիմա մենք մեզ թույլ տալ չենք կարող։ Դե փորձեք, փորձեք, մի անգամ էլ փորձեք, եթե չստացվեց, ես էլ ձեզ հետ չեմ, այ ախպեր, ես ո չեմ կարա ձեր պրոբլեմները լուծելու համար սաղ կյանքս ահուդողի մեջ ապրեմ, ես հարցը կամ պտի լուծվի կամ էդ հովոյի ձեր կաշեք, այ ախպեր, ուրեմն հովոն ձեր ատամի բանը չի։ Փորձում ես քո մատուցած ծառայությունների արժեքը բարձրացնես։ Հա, փորձում եմ, ուզում եմ բարձրացնեմ իմ մատուցած ծառայությունների գինը, որովհետև վաղը դուք գնալու եք ձեր Ռուսաստանները, իսկ ես այստեղ եմ մնալու, դրա համար էլ ուզում եմ իմանամ, բարիսը չին ասա, թող ինքն էլ իմանա։ Կարծում եմ հարմար ժամանակ չես ընտրել պահանջներ ներկայացնելու համար, Վարդան։ Չէ, իսկական ժամանակն է զավեն, դու ստեղ քո բոլոր գործերը իմ միջոցով ես անում, ուրեմն ես էլ պետք է համապատասխան վարձատրություն ստանամ։ Գևորիկ, մենք պետք է խոսանք, պապ։ Գևորիկ, ես հիմա ժամանակ չունեմ խոսալու, գնա հետո կխոսանք։ Չէ, պապ, մենք հենց հիմա պետք է խոսանք։ Գևորիկ, ես ինչ ձևով ես խոսում հետս, Գևորիկ։ Ես շատ նորմալ եմ խոսում, դու մոռացել ես, որ ես քո մանկլավիկներից մեկը չեմ, այլ քո տան։ Ուզում ես խփես, խփի դե խփի, խփի խփի, գնա Գևորիկ, գնա։ Մենք մինչև չխոսանք, ես տեղից չեմ գնա, պապ։ Ես գնամ, Վարդան, դու կարանզին խոսացիր։ Չէ, լավ են, դու նստի, մենք դեռ չենք վերջացրել, Գևորիկ, ուզում ես հետս խոսաս, արա իմ հետ ինչ պտի խոսաս, դու այն նարկոշ, այնքան ես սրսկվե ուղղըդ բթացել, արա։ Եթ դու ես մեղավոր, որ ես սենց եմ դարը, ու դու էդի լավ իմացի։ Մուշա, սրան տարեք իրա սենյակում, բերում ուշը կխփեմ։ Գևորիկ, հետք էդ որ դեղից։ Ընդեղից, սրան ասա հերու թոյթա, թե չէ կխփեմ։ Հանգստացի, հանգստացի Գևորիկ, հանգստացի Գևորգ։ Հերու պապ, չեմ նայի, որ հերս ես։ Գևորգ, հերու ասեցի։ Ես գնում եմ, շներիդ կասես, որ հետևիցս չգան։ Մի արա այդ բանը, Գևորիկ ջան, դու դուրսը երկար չես ձգի, տղա ջան։ Ես քեզ տղա չեմ, հերում ուշո։ Գևորիկ ջան, հանգստացի տղա ջան։ Հիմա ինչ անեմ, շեֆ ջան։ Ոչ մի բան մի արեք։ Թողեք, թող գնա։ Ծանոթանա այդ Դիանայի հետ, որ փորձում է թունավորել քո կնյազի կյանքը։ Մամա, խրճի որ մենք պայմանավորել ենք, որ դու պիտի չխառնվես ես գործերի մեջ, դու դրանով ավելի կվատացնես իմ վիճակը։ Господи ջան, господи, ну ничего подобного. Я с ним буду беседовать на другие темы. Ну кзруцем к ծանոթանам, каскана тена, или ведь ինչ է ներկայացնում, я таких вопросах разбираюсь, так что будь уверена. Мам, лав, хоси, բայց խնդրեմ, ես ուղիղ հարցեր չտաս կապացի Մուկնյազիդ, որ ինքը չմտածի, որ ես չեմ կարողանում ինքս իմ հարցերը լուծել, քեզ կանչելեմ ինձ օգնության։ Ես գիտեմ, Կարինոչկա, ես գիտեմ, թե ինչպես պետք է խոսեմ այդ աղջկա հետ, դե բուց պապուինը։ Լավ, մամ, իսկ որտեղ է նա։ Խանոցում։
խոհանոցում անթարամոտ, չէ, անթարամը տան չի գնացել։ Ой, а! Ой, ну это просто, кстати, ну просто, кстати, это к лучшему. Шат лаве, որովհետև ոչ մեկ մեզ չի խանգարի։ В общем, ладно, գնացինք։ Нет. Мама, ничего, а ведь кангнецер гнанк. Գիտես, я думаю, որ ճիշտ կլինի, որ ես մենակ զրուցեմ նրա հետ։ Մենակ, մամա ռանցից։ Դա, так будет лучше. Դու վելը բարձրացրիր, դու գնա քո սենյակ, ես կզրուցեմ կարճ, եւ կգամ կբարձանամ քեզ մոտ, օքեյ։ Լավ, մամ, բայց մամջան, բայց քեզ շատ եմ խնդրում, շատ խնդրում, իր այդ վիճաբանության մեջ չմտնես, որովհետև ինքը հետո միևնի կգնա սաղ կեսուրից կպատմի ու ամեն ինչ կներկայացնի, նեծ ոնց որ իրան է հարմար։ Ու ладно, հասկացան, Կարինա, ես գիտեմ թե ում հետ գործ ունեմ, աղջիկ ջան։ Մամ, խնդրում եմ, պրովոկացիայի չի ենթարկվես, եթե ինքը սկսի վիճել, կթողնես կբարձանաս վերև։ Կարինա, ես չեմ ասկանում, Կարինա, ես չեմ ասկանում, դու վախենում ես այդ աղջկանից, ոչինչ է, չի պատահի, գնա, մի րոպե։ Так. Ой. Давай, ես բարձացրու վերև, արագ, արագ։ Դու բարձացրու։ Մամ, բայց խն բարձացրու։ Ես գալիս եմ։ Գնա։ Карина, ты тут? Բարև ձեզ, ես Կարինայի մաման եմ, Սաթենիկը։ Շատ ուրախ եմ։ Դուք երևի Լիաննան եք, եթե չեմ սխալվում։ Չեք սխալվում, Լիաննան եմ։ Կարինեն իր սենյակում է, կուզեք գնամ կանչեմ։ Нет, не надо, ես մի քիչ հետո կբարձանամ նրա մոտ, անկեղծ ասած ես կուզենայի, որ մենք մի փոքր զրուցեինք, մի փոքր մոտիկից ծանոթանանք, եթե իհարկե դեմ չես։ Չէ, դեմ չեմ։ Իսկ ինչու ես այդպես հեգնանքով խոսում ինձ հետ։ Որովհետև արդեն պատկերացնում եմ, թե ինչի մասին պիտի հետս խոսաս։ Երևի Կարինան բողոքել է, դու էլ եկել ես տեսնես, թե ես ինձանից ինչ եմ ներկայացնում։ Лапя выхтыни тыкай со мной, потому что ես քեզանից տարիքով մեծ եմ, хотя դա արդեն խոսում է քո կուլտուրայի մասին, բայց գոնե փորձի նորմալ խոսել ինձ հետ, աղջիկ ջան։ Դե ուրեմն դու էլ փորձիր հետս կիսառուսերեն, կիսահայերեն չխոսաս, իբր զարգացած կինես, ու եթե ասելու բան ունես, прямо ասա երեսիս, քանի սենյակում մենակ ենք։ Значит так, ты хочешь, что я прямо говорила? Очень. Եվ արդեն գիտեմ, թե ինչի մասին պիտի խոսես։ Ես դե всё знаєш, говори сама. Գիտես ինչ, մենք ստեղ Պոլի чудес չենք խաղում։ Հարց տուր, ես էլ կպատասխանեմ։ А ты не подарок, девочка моя. А, դու էլ промах չես ասեմ քեզ։ Եթե այդքան համարցակ ես, ուրեմն այդպես համարցակ էլ և անկեղծորեն էլ ասա, թե ինչ նպատակով ես գտնվում այս տանը, վդրուկ։ Ոչ մի նպատակով էլ չեմ գտնվում, ու ես մեղավոր չեմ, որ քո պարանոիկ աղջկան, թվում է իբր ես եկել եմ ես տուն, ամուսնուն ձեռքից տանեմ։ Ստոպ, դու ընդհանրապես իրավունք չունես որիցե մի բան ասել իմ աղջկան, հակառակ դեպքում քեզ հետ շատ վատ բան կլինի, это я тебе обещаю։ Իսկ ոնց արտահայտվեմ, կարող ես ասել, եթե Կարինան իմ ամեն արարքի մեջ վատ բան ա տեսնում, Կնյազի հետ խոսում եմ վատանում ա, ադիկալոնը նվիրեցի դուրս շպրտեց, հետո գնում անթարամ տյուտյային բողոքում, այբր ես իրա ամուսնուն եմ սիրահարված, կասես ոնց արտահայտվեմ։ Դա, скажу, значит так, նորից եմ կրկնում, դու ընդհանրապես իրավունք չունես որևիցե մի բան ասել իմ աղջկան, դու այս տանը ավելորդ ես, ընդհանրապես շատ ճիշտ կլինի, որ անթարամը քեզ դուրս հանի տանից։ Դու դրա համար ես, այ երևի էստեղ եկել, որ անթարամին ասես ինքն էլ ինձ դուրս հանի էստեղից։ Ոյնի,
Нет, нет, никогда в жизни. Я, честно сказать, от нападаков чем айстер, бать, кани вурмэнг барцар макардаков, я шат интеллектуал зруцецинг, и сартен подкирацнум, те ду кезаниц инчес неркаяцнум. Ду айстер эс, вопези курцанес им ахчка анзнакан кянка. Искапес. Айо, искапес. Գոնե դուչ խոսեիր քո աղջկա երջանկությունից, թե մոռացել ես, որ ամեն կերպ փորձում էիր խանգարել նրանց ամուսնությանը։ Господи, Джон, господи! А ты откуда знаешь об этом? От верблюда. Ах ты какая, цветочек Аленька. Դոժնոյ ախրիմ աղջիկան ընդհատասում է, որ դու փորձում ես բոլորին լարել նրա դեմ, իսկ ինչ չի հավատում, պաստորեն, դու նախքան այս տուն ոտք դնելը, նախապատրաստվել ես, ինֆորմացիա ես հավաքել կնյազի ու Կարինայի մասին, որպեսզի ներգործես նրանց վրա, այդպես չի, ոչ, այդպես չի, ոյ նիվրի լգունը, ոյ, ես այսօր, հենց հիմա, այս ամենի մասին կասեմ Անթարամին, և եթե նա քեզ դուրս չշպրտեց այս տանից, ես ինքս իմ սեփական ձեռքերով դուրս կհանեմ քեզ այս տանից! Անթարամ ծյոցյան քեզ չի հավատա, դրա համար դու դեռ պիտի ապացուցես, որ ես նման բաներ եմ ասել. Ոյ, ստրաշտա, ես ապացույցների կարիք չունեմ, ինձ բավական է ասել այս ամենի մասին Անթարամին ու նրա բոլոր հարազատներին, նրանք ինձ կհավատան հատկապես Անթարամը! Անթարամ ծյոցյան քեզ չի հավատա, ոյդև դու են գլխից էլ ամեն ինչ անում էիր, որպեսի կնյազին վարկաբեկես, ու ես համոզված չեմ, որ դու գող ու երջանիկ ես քո աղջկա ամուսնությամբ, այդպես չի։ Ինչ ասացիր, չհասկացա։ Ասացի, որ դու գող ու երջանիկ չես քո աղջկա ամուսնությամբ։ Վսյո։ Վսյո։ Եվ ուտեն վերջացրեցիր։ Մոլածեց, իսկ հիմա ձայնը կտրիր, որովհետև քեզ հետ այլևս չեմ ուզում խոսել։ Դե զնայեշ կտու։ Ты гадюка, нет, ты Оцетта Гюрзаевна. Լսի, միս անգամ չփորձես ինձ վիրավորել, թե չէ նման բարերի մեծ բարապաշարել ես ունեմ։ Стоп. Вот именно это я хотела слышать от тебя. Ես չեմ էլ կասկածում, որ դու ճոխ բարերի մեծ բարապաշար ունես, եւ ոչ միայն մեծ վիրուսային համակարգ կա քո ներսում թաքնված։ Ой, это не важно. Лав, ես գնամ Карина ես տեսնեմ. Пока. Сядь. Ты была права, девочка моя. А это ахчика, а то моим румбе дрывать зештану, я куру ура, и на копай кипет, ке шута путь ликвидировать, анэль нран. Мамчан, инч хосецики, инч айгал. Ничего особенного, просто обидно, я сузумы, пар запять зруцель, нарахет искна, наймеринц, я вас освор, а мне инч киты масин. Ոնց մամա, այսինքն ոնց թե ամեն ինչ գիտի քո մասին։ Ոտ իննը, նա ասաց, որ քաչ տեղյակ է, որ ես դեմ եմ եղել քու կնյազի ամուսնությանը։ Ինչ? Ոնց թե տենց բան ասեց մամ, բայց ինքը որտեղից պիտի իմանար, բա մեկ տանը վաղոց արդեն այդ մասին չենք խոսում, ընդհանրապես։ Հենց հարցնել դրանում է, որ նա նախորոք է պատրաստվել, նա նախորոք ինֆորմացիա է հավաքել, նախքան ոտքը դներ այս տուն, նա ամեն ինչ գիտի քո կնյազի հարաբերությունների մասին և դա էլ կօգտագործի քո դեմ։ Մամ, պաստորեն, ես ճիշտ եմ, որ ասում եմ, որ ինքը հենց այնպես չի եկել մեր տուն։ Դա, դու была права, я не сомневаюсь, պարզապես պետք է մի բան անել, որպեսզի նա այս տնից հեռանա։ Մենք ոչինչ չենք կարող անել։
Կա՞ք եթե ոչինչ չեն կարողանալ։ Մամ, հենց այդպես իսկապես ոչինչ չեն կարողանալ, որտեվ հասկանում ես, եթե կեսօրս գա ու դու իրան ամեն ինչ պատես, միևնույն Լիանան ամեն ինչ հերքելու է ու նորից մեղքը բարձվել է քո գլխին։ Թող միայն փորձի։ Մամ, ես լավ գիտեմ, այս հարցին պետք է ուրիշ լուծում տալ։ Մամ, հասկանում ես, այս աղջիկը, ինչ մեր տանը, իր յուրաքանչյուր քայլը, որ ինքը անում է, ոչ մի առանձնապես կրիմինալ իրա մեջ չի պարունակում։ Հասկանում ես, ինքը ամեն ինչ շատ զգուշ անում, շատ նուրբ անում, մտածված անում, որ ոչ կնյազը, ոչ մաման, ոչ մի բան չհասկանեն ու չզգան, դա միայն ես եմ տեսնում ու զգում, հասկանում ես։ Մամ, ինքը ուզում է ինձ հունից հանի, որ բոլորին ներկասնի, որ ես անհավասարակշռված ու խանդոտ մարդ եմ, իսկ եթե դու կեսօրիս ասես, դու դրանով միայն կօգնես Լիանային։ Բայց ես չեմ կարող ձեռքերս ծալած նստեմ եւ նայեմ, թե ինչպես է այդ աղջիկը քայլ առ քայլ կործանում քո կյանքը։ Մամ, ինքը չի կարող իմ կյանքը կործանել, որտեվ ես ու Կնյազը սիրում ենք իրար։ Ой, наивная ты моя, ай так чика. Она не женщина, она просто оцета гюрзаевна. Ем на боч мя бани араш чикам ничи ангастана минчев часни не патаки. Чи андартви? Мам джан, ես քո հետ համաձայն եմ, բայց հավատա այս, որ մենք պետք է մի փոքր սпасենք, տեսնենք ինքը ինչ անում, որտեղ ինքը հիմա գիտի, որ դու ել ես տեղյակ ես ամեն ինչի մասին, Զիտան էլ, կեսուրս էլ եւ գուցե դրանց ելնելով ինքը հետ կանգնի իր մտածածից։ Ладно, хорошо, я согласна с тобой, բայց անթարամի հետ պետք է խոսեմ, ոչ թե խոսեմ, ես սուղակի կներկայացնեմ իմ մտավախությունն ու անհանգստությունը։ Մամ, հասկանում ես, հիմա իմ կեսօրը շատ ավելի կարևոր հարցեր ունի, քան Լիանայի պլանները։ Собственно, что случилось? Это ինձ հետո կապված ունի։ Չէ, մամ ջան, չէ, քեզ հետ իսկապես քո հետ ոչ մի կապ չունի ու սա, մամ, գաղտնիկա ես չեմ կարող ասել։ Как это, дома мамочкаից գաղտնիկն է, ես պահում։ Մամ, հասկացի ինձ, դա իմ գաղտնիկը չի, ես դրա համար իրոք չեմ կարող ասել մի նեղացի ինձանից։ Այդ թվում նաև ինձ։ Հա, մամ, նաև քեզ։ Ой, це такая Зоя Господимянская. Молодец. Կամուսինը պետք է հպարտանա, որ այդպիսի կին ունի։ Մամ, ինքը հպարտանում է։ Մամ, բայց ես ու գնանք Զիտայի աղջկան տենանք, նենց ամեծացել համով որոթա դարելու տելու բանը, հա։ Իսկ դու իմ նվերները փոխանցեցիր։ Հա, մամ ջան, ու շատ Զիտային դուր եք գալիս։ Մեր, հա։ Так, да, ուրեմն գնանք, համ երեխային կտեսնեմ, ամեն մի փոքր կզրուցեմ Զիտայի հետ։ Էս վերցնում եմ։ Դա, դա գնանք։ Էս փոքր իշխան կամադրեցի մի փոքր։ Ջան, որ ես փորձանքից բրծար, մի հատ մեծ քեֆ եմ կազմակերպելու քո պատվին, ցավը տան։ Հելա քեֆ անելու ժամանակը չի մեր, հիմա մենք պետք է ավելի զգուշ լինենք։ Այն մարդիկ, որ տվել են իմ վրա կրակելու հրամանը, այդքան շուտ ձեռ չեն քաշի, պրոբլեմը այդ ձևով լուծելու իրանց գաղափարից։ Մենք հիմա պետք է երկու ճակատով կռվենք։ Հաջորդ սերիայում դուք դի իմանաս ով այն մարդը, որ կայնածես դուրսի գլխին։ Այդ իմ համար թիվ 1 կարևորության հարցն է հիմա։ Միսակ, ուր է բունիկը։ Չհասկացա։ Ճիշտ է, չհասկանալու։ Քեզ միամիտի տեղ մի դիր, ասում եմ, ուր է բունիկը։ Լսեք, Ժորժ, դուք պատահմամբ որևէ հոգեկան հիվանդությամբ չեք տարապում։